Ողջույն հարգելի հեռուստադիտող, այսօր մարտի 8-ն է եւ մենք առավոտյան ժամը 12-ին հավաքվել ենք Երևանի գլխավոր փողոցներից մեկում, Չարենցի փողոցում, որովհետեւ այսօր այստեղ շատ անակնկալ եւ իրոք մարտիության մեծ նվեր է սպասում հայ երգչուհիներից մեկին, թե ում մենք ես հիմա չեմ ասի, չնայած եթե դուք այս պահին այցելել եք Gamoblog.tv կամ հետևեք ինձ Facebook-ում կամ Automatization-ին, միանգամից դեռ մինչ ծրագիրը բուն իմաստին ասել եք, իմանաք, թե որ երգչուհու մասին է խոսքը։ Այդ երգչուհի ես կպատմեմ, այսօր մախրութին իրեն սիրելի երգչուհու համար պատրաստել են անակնկալ, և հիմա մենք գտնում ենք այն շենքում, որտեղ շենքի մոտ որտեղ բնակվում է երգչուհին, և այստեղ ճիշտ ասած մենք էլ նոր ենք եկել և դեռ չգիտենք ինչ է լինելու, բայց կարող եմ ասել, որ երկրպագունները ծաղիկներով և փուչիկներով, շամպայն նույնպես կա, դիմավորելու են, ես շնորհավորելու եմ իրենց սիրելի, ավելի ճիշտ մեր բոլորի սիրելի երգչուհու Մարտի 8-ը։